փոխվել։ Միակ ոնց որ տենց նորմալ կազմակերպողը խողովակների փոխարինման ձեր կազմակերպությունները տենց խնդիր չեր լինում, էլի։ Ասենք Կիևյան Օրբելի խաչմերուկից, ասենք ավազը բերած լցած է, որեն ոչ մի ծածկ չկա ընդհանրապես, նշանները գետնին տապալված է, ու ասենք քամին էլ տալիս այդ ավազը ես կոմ է կոմը տանում։ Ու չգիտեմ է երբանից է, էլի էդի անգեղծ, ես երեկ երեկոյան եմ տեսել։ Ենթադրում եմ ուրբաթ բերը թողել են, շաբաթ կիրակի դենց գործի ոչ աշխատանքային ժամը, երկու շաբաթի օր ասել են լավ գործ կանենք։ Խնդրում եմ բոլոր տեղերը, պարոն Կարոյան, պարոն Արեյան, խնդրում եմ մի հատ ուշադրություն դարձնենք, էլի հասկանանք ինչ են անում։ Նույնը Շինարարներ փողոցի վրա, ասենք բաննա, հեծնա։ Այլիա պարոն քա։ Այո։ Ձեր ասած ցեղը Կիևյան 7 հասցենա։ Պակացով իրենց բարտադիր կապիտալ ծախսերով աշխատանք են կատարում, առաջին ապացուցում արել են մեկ շաբաթ առաջ։ Այստեղ խնդիրն այլ է, պարոն քաղաքապետ, խնդրեի շատ հստակ ձևակերպենք պատասխանատվությունը։ 12 վարչական շրջանի ղեկավար ունեն ստորագրած պայմանագիր Յոլաջրի, Հեցի, Գազպրոմի և ԿԱՊ-ի հետ։ Այդ պայմանագիրը վերաբերում է վթարավերականգնողական անհետացկելի աշխատանքների և ոչ հետացկելի նոր կոմունիկացիաների անցկացման աշխատանքների երկու կողմերի պարտավորությունների։ Պայմանագրում հստակ գրված են բոլոր պայմանները, տեխնիկական առաջադրանքի բոլոր պահանջները, այդ թվում շինհրապարակի կահավորումը, բոլոր դետալները գրված են այդտեղ։ Մեկ տարի ուժ ունի պայմանագիրը, կնքվել է մարտ ամսին։ Ես ուղղակի պարոն քաղաքապետ, խնդրում եմ ձեր հանձնարարականը, վարչական շրջանների ղեկավարները 180 աստիճան պատտվեն և կատարեն իրենց պարտականությունը այս պայմանագրի վերահսկողության նկատմամբ։ Պայմանագրի պայմանների ողջ վերահսկողությունը դրված է վարչական շրջանի ղեկավարի վրա։ Պայմանագրի չկատարման վարչական պատասխանատվությունը կրում է կատարողը, Յոլան, կառուցապատողը, Հեցը, Գազպրոմը, և վարչական տուգանք նշանակելու իրավունքը տրված է վարչական շրջանի ղեկավարին։ Խնդրեք, որ նոր են սկսվել աշխատանքները, բոլորը միհար վերանայեն իրենց մոտեցումները և հստակ կատարեն իրենց պարտականությունները, խիստ վերահսկողություն, պատժելի վերջին աստիճանի վերահսկողություն մատակարար կազմակերպությունների նկատմամբ։ Բոլոր մատակարարները ունեն այս խնդիրը, շատ դեպքերում դրանց շինարարները լկտիացել են արդեն, պարոն քաղաքապետ, և ես նաև վարչության աշխատանքի նկատմամբ ունեմ իմ խնդրանքը ձեզ, առաջարկը, որ կոմունալ տնտեսության վարչությունը ևս ամբողջությամբ վերանայի իր մոտեցում այս աշխատանքների նկատմամբ։ Հակառակ դեպքում մենք ունենանք այս խնդիրը քաղաքում։ Բոլոր շիրարները ուղղակի անխնա լկտի վերաբերմունք են ցուցաբերում համայնքային սեփականության հանդեպ։ Վերականգնման որակը պետք է գա իր տեղը, պարոն քաղաքապետ։ Եվ առաջին օղակը, որ պիտի անի այս հսկողությունը, վարչական շրջանի ղեկավարն է կնքված պայմանագրի հիման վրա։ Սա քաղաքացիական իրավական պայմանագիր է, որը տպագրվել է պաշտոնական տեղեկագրում։ Այս պայմանագրի օրինակը կիրառում են նաև բոլոր մարզերում։ Մեր գրած պայմանագիրը դիպայնացվել է բոլոր մարզերում տարածքային կառավարման նախարարության կողմից։ Այսինքն այստեղ որևէ բան, այլ այնքան է մարզազնյութը, մնում է սրա իրագործումը։ Կներեք։ Պարոն Արայան, ես մենակ Վիոլային ու Հեցին չի վերաբերվում, Հարգելի վարչական շրջանի ղեկավարներ, հիմա որ սկսեմ ձեր կոմունալ վարչություններով զբաղվեք, հետո կասեք լիազորություններ տանում են, մենք չենք կարում աշխատենք։ Ես վստահ եմ, ձեր կոմունալ վարչությունները պարզապես դուրս չեն գալի, չեն շրջում, տենան ինչ խնդիրներ կա, էլի։ Ով այդ հարցը օրինակ բարձացրեք, Արաբկիր վարչական շրջան, Կիևյանում բերե ավազը լցած, ամբողջությամբ, քամին տալիս է դուս է գալի, վրան ոչ մի ծածկ չկա, ընդհանրապես էլի, թեկուզ բերել են, ես չգիտեմ էլ մեր պայմաններով կա, կարան բերեն տես փողոցի մի մասը լցնեն, թե չլցնեն, չկա։ Հիմա որ սկսեմ կոմունալ վարչություն աշխատակիցներով զբաղվել, թե ով ինչ անում, հետո ասեմ պետք է փոփոխություն անեք, դե ասեք բանը, մեր լիազորությունները մեզանից տանում եք, դա չի լինի։
ու բացի դրանից էս ոչ միայն Վիոլային ու Հեցին ա վերաբերվում կամ այլ օպերատորներնում հետ պայմանագրեր ունենք էլի, մենք մանկապարտեզներ ենք վերանորոգել, չգիտեմ, այլ բաներ ենք արել, որոնք ունենք հետ երաշխիքային սպասարկում, հա, այդ մի տարին, այսինքն եթե իրենք աշխատանքի ընթացքում վատ են արել, մի տարվա ընթացքում պետք է այդ թերությունները բան անեն, անունը վերացնեն, հետևաբար պետք է հսկեք, որ այն խնդիրներ ինչ որ եղել է իրանց պատճառով, դրանք գամ վերահսկեն, որպեսզի մենք հավելյալ գումար չծախսենք, բոլորիդ հետ առանցին, որ խոսում եք, ասում եք, ստեղ խնդիր ունենք, ստեղ բան, փող հատկացնենք, ես լուծենք, են անենք, իսկեն եթե շինարարը արմ պարտաճանա չէ, ինչ որ բան թերի արե, որը այդ մի տարվա ընթացքում ի հայտ է գալի, թոգա վերացնի այդ ամեն ինչը, ինչենք մենք, ինչի մենք պետք է համանքից փող բանանենք, բանկային երաշխիքներն են փարկացրում, ունեն գդիմենք բանկ, այդ երաշխիքները կքաշենք, այդ ձևը աշխատել, ուրիշ ձև չի աշխատելու, միջև ֆինանսական մասով մենք չկա ազդեցություն չունենանք այդ մարդկանց վրա, ուրիշ ձև չի աշխատել, համոզելով, խնդրելով, չի լինում էդի, խնդրում եմ բոլոր վերանայեք այդ ձեր անցած տարի ինչ աշխատանքներ, որ իրականացրել են ու մի տարվա ընթացքում, այդ որպես հանձնարական, ու մի տարվա ընթացքում ու դեռ երաշխիքային ժամկետի մեջ է, մի հատ հասկացեք ինչ թերություններ կա վերացնեն, աջապնյակ վարչական շրջան 16 թաղամասի առաջի շղթայում բարեկարգում ենք իրականացրել, այդ ամբողջ այդ փափուկ բանը, հատակը, որը որ կա ամբողջությամբ դուրս եկած է, ես չգիտեմ ինչն է խնդիրը, ես չեմ ուզում դետալների մեջ մտնեմ, հետ երաշխիքային սպասարկման մեջ է, թողան վերականգնեն, մեկ էլ այդ խոսեցինք արդեն, որ այդտեղ խաղեր կային, որոնց տակ ինչ-որ խոշոր քարեր է լցված, դա ավաս պետք է լինի, էլի, ինչ-որ մեկը հանգարցեք ինգնի, ինդե կվնասի իրան։ Եվ ապան հակապետ։ Այդ որպես առանձին հանձնարական աջապնյակ վարչական շրջանին, մի հատ էլ բան, շին բարեկարգման վարձություն, Դավթաշենի հետ Եղվարդի խճուղում ռոռոկման խողովակը, որ փոխում ենք, հիմնական գիծը ավարտել ենք, թե ոչ։ Իսկ երբ է պլանավորվում։ Կտեղեք ասում։ Շատ բարի։ Քանի իսկ քննարկումը սկսվել է, մի բան էլ էլի, պարոն Մանուկյան, ես երեկ ձեր հետ խոսեցի, մենք ուզում եմ հասկանալ, մենք փողոցներ որպես այդպիսին ճիշտ հասկացա, որ չունենք գրված, որ ամենօրվա ռեժիմով է մաքրվում, ու գրված չէ, բայց ձեր մոտ կազմակերպչական մասով ունենք այդպես բան։ Այո, պարոն քաղաքապետ, կազմակերպչականը մի հատ խնդրում եմ այդ ցանկը ինձ տալ, պարոն Սաֆարյան, պարոն Կարոյան, այն, ասենք իմ համար պարզապես անհասկանալի է, էլի Սարյան փողոցով քայլում է, այդտեղ սրճարաններն ա, մարդիկ են, հա, հենց իրանց մոտ է, այդ մայթի վրա կեղտի մեջ կորում է, չհաշված այն կանաչապատ տարածքը, տես բորձուրային թփեր ա դրած, տես նստողները երևի ծխում են ու գցում են այդ կանաչ տարածքի մեջ, էդ էլ ա տես կեղտոտ էլի։ Մենք ունենք համապատասխան ավականի որոշում, որ իրենց դիմացի իրենք պետք է բարեկարգեն, ու այդ ոչ մի տնտեսվարող ընդեղ նորմալ չի խնամում, բացի մի երկու տնտեսվարողից, ինչ-որ բաներ կա չորացած, տնս մնացել է, պարոն Սաֆարյան, խնդրում եմ մի հատ բոլորը առևտրի մեր գործընկերներն են, մի հատ իրենց ծանուցում ուղարկենք, հասկանանք ինչ են անում, էլի, կեղտի մեջ ակորում, այլի ամոթ է պարզապես, ու իրենց հաճախորդներն են տենստում, փողոցը կեղտի մեջ կորած է, մայթը, ու կանաչ տարածքներն է հետը, երևի գնանք Սարյան կուրակում, Սարյան փողոցում է մի հատ շաբաթ ուրականենք։ Լավ, շատ բարի, այդ նույնպես որպես հանձնարական, նաև վարչական շրջանի ղեկավարներ,